Հոկտեմբերի 16-ին Սերժ Սարգսյան Իլհամ Ալիև հանդիպումից ընդամենը 3 օր անց ադրբեջանական կողմի կրակոցից սպանվեց հայ զինվոր։ Հիշեցնենք, որ Ժնևում կայացած հանդիպումից հետո Հայաստանի նախագահ հանդիպել էր Շվեցարիայի համայնքի ներկայացուցիչների հետ։ Սարգսյանը խոսել էր ադրբեջանի նախագահի հետ ունեցած հանդիպման մասին։ Պայմանավորվել է, որպեսզի միջոցներ ձեռնարկենք լարվածությունը էլ ավելի թուլացնելու, որպեսզի առաջնագծում մենք չունենանք զոհեր։ Դասեմ եւ ադրբեջանի նախագահը եւ ես դրանով խորապես շահագրգռված։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը Շաբաթ.am-ի հետ զրույցում կարծիք հայտնեց, որ հանդիպումից հետո օպտիմիզմի տարեր կային, համատեղ հայտարարություն, որ լարվածությունը պետք է իջեցնեն սահմանին, պետք է վերականգնեն կամ ակտիվացնեն բանակցությունները, բայց քաղաքագետի համար չափորոշիչը մեկն է։ Ասենք ոչ ժամանակները ադրբեջանը կկրակի թե ոչ։ Օգտագործի դեպու կարները թե ոչ։ Կկրակի այդ զինարարը կհատի թե ոչ։ Ափսոս, որ մի քանի օր անց ադրբեջանցին կրակեցին սպանության մեր զինվորին։ Դա նշանակում է, որ այս օպտիմիզմը չի արդարացրեց իրան, ադրբեջան նորից վերադարձավ իր քաղաքացիությանը, իրանց չի կարելի հավատալ։ Քաղաքագետի խոսքով մինչ այդ կրակոցն էլ հայկական կողմը գիտեր, թե ում հետ գործ ունի, բայց պետք էր փորձել, և սա ցույց տվեց, որ Ադրբեջանն անկանխատեսելի է, և եթե համատեղ հայտարարությամբ է հանդես գալիս, կարող է օրեր անց խախտել պայմանավորվածությունը։ Ուրեմն պատճառները տարբեր են, ինչու Ադրբեջանը պետք է այլ արեց, բայց կրակոցը դան ավտոմատ նշանակում է, կրակոցը սահմանի մեր սպանությունը մեր զինվորին, ավտոմատ նշանակում է, որ Ադրբեջանը չի փոխի իր քաղաքացիությունը։ Նախապայմանային քաղաքականություն է վարում, ագրեսիվ, ու միակ էլ Ադրբեջանը ապացուցեց, որ ինքան անկախացել քաղաքականություն է վարում, ու շատ դժվար է իրանց հետ նույնիսկ սկսել ինչ-որ դրական պրոցես։ Ադրբեջանի նախագահի օգնական Նովրուզ Մամեդովը Թվիտերի իր էջում գրել էր, որ բանակցությունների ընթացքում կողմերը համաձայնել էին ամփոփիչ հայտարարությունից բացի այլ հայտարարություններ չեն լինելու, սակայն Սերժ Սարգսյանը խոստումը չէր պահել և հայ համայնքի հետ հանդիպման անդրադարձել էր Արցախի խնդրին։ Ստեփան Գրիգորյանից հետաքրքրվեցին, գուցե սա է պատճառը, որ ադրբեջանական կողմը խախտել է պայմանավորվածությունը։ Նույնիսկ եթե այդ պատճառաբանությունը մենք դեզ հետ ունենք, նույնիսկ եթե ասենք այո, ինչ-որ պայմանավորվածություն խախտվեց հենց Սարգսյանի կողմից, բայց հենց զինվորը, որ նրանք սպանեցին, ինչ մեղք ունի։ Ուրեմն ստացվում է, որ Ադրբեջանը նմանվում է տերորիստական պետության։ Փոխանակ հայտարարություն անեն, որ Սերժ Սարգսյան, ինչու դու արեցիր այդ հայտարարությունը, մենք ես այդ պայմանավորվեցինք և այլևան, փոխանակ հայտարարությունով պատասխանեն Սերժ Սարգսյանի քայլին, իրենք սպանում են